ճանաչում։ Եվ հոգուց եթե կասի ճանաչում, երեխան ծնալու, դա չի ճանաչում։ Հասմիկին ճանաչում ա, չէ՞։ Հասմիկին աղջիկան ճանաչում։ Հասմիկին էլ ճանաչում։ Բայց իրան չէ, դա չի ճանաչում, չէ՞, արսու։ Ասենք, իրան վիճակը… Իսկ ձեր Զարմիկի մասին ոչ մի տեսակ նորություն, իսկ դու փորձում եք հետաքրքրվեք, ինչ-որ քայլեր անում եք։ Ես հլա չգիտեմ, ես հլա հիվանդանը ստեմ, ես հլա կուրսի չեմ, ով է ինչ, ես հիվանդանը ստեմ, հլա ես գրխ կելամ արդեն էր չապը բանկալ այմ անում էր, ես ձեմ ոչ հլա։